Շարունակում ենք թողարկումը, այսօր իմ հյուրն է Ժառանգություն կուսակցության փոխնախագահ Ռուբեն Հակոբյանը։ Պարոն Հակոբյան, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ինչպես է գնահատում քաղաքական ուժերի միջև այս պահին ընթացող խորհրդակցությունները։ Նաև դուք եք ունեցել հանդիպում, Ընդհանրապես, ես գնահատում եմ, որ ճիշտ է այդ մշակույթը, որ ձևավորվի եւ քաղաքական ուժերը իսկապես անկախ այն բանից, որ կարող են համաձայնության գալ թե ոչ, իսկապես իրար հետ նստեն սեղանի շուրջ, իրար թշնամիներ չդիտեն, զրուցեն, ի վերջո նույն պետության մեջ են գործում, կարծես թե բոլորիս խնդիրը նույնն է, այնպես որ ես դրական եմ վերաբերում։ Այս պահին դուք հանդիպել եք միայն Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ։ Մնացած ուժերն էլ հանդիպում են եւ բոլորի օրակարգը նույնն է՝ 100%-անոց համամասնական ընտրակարգին եւ կառավարման ձևին, բայց այսօր արդեն ակնհայտ է, որ այդ հարցերից բացի քննարկվում է միասնական թեկնածուի մասին։ Դուք արդեն ձեր կուսակցության անունից հայտնել եք, որ դեմ եք միասնական թեկնածուով մասնակցելու։ Հնարավոր եք համարում, թե ոչ։ Գիտեք, կարծում սխալ է ձևակերպած, ոչ թե դեմ ենք, ես իրական չեմ դիտում, որ այսօր կարող է միասնական թեկնածու լինի, այսինքն թեկնածու, որը կարող է համախմբել բոլորին։ Հնարավոր է լինեն 2-3 թեկնածուներ, որոնք մի քանի կուսակցություններ համախմբեն, բայց որ մեկ թեկնածուն համախմբի բոլորին, ես կցանկանայի այդպես լիներ։ Եթե գաղափարական դաշտը այդպեսի լիներ, բայց իրականությունն այն է, որ դա չի լինի։ Այլ հարց է, որովհետև նախ ասեմ, որ ի վերջո պետք է հարց բաժանել երկու մասի, կա քաղաքական կոնյունկտուրա, որը թելադրում է, որ գնալ զիջումների, որպեսզի համախմբվել։ Եվ կա նաև քաղաքական ուժեր կան, որոնք ի սկզբանե ծրագրային դրույթներ են ունեցել այս երկու կետերը, որոնք շատ կարևոր են։ Ի վերջո պարլամենտական, ուրեմն կամ վարչապետական, պետական կառավարման համակարգը, դա եթե կոնյունկտուրայից պետք է չծնվի, դա չափազանց լրջագույն գործ է եւ դա հայտարարում ենք, շատերը հայտարարում են, կարծում չեն էլ պատկերացնում դա ինչ տեխնաջան, լուրջ աշխատանք է պահանջում, առավել ևս մինչև 20 տեսակի պարլամենտական ձևեր կան աշխարհում ընդունված, չնայած ես հայկական մոդել բոլորովին տարբերվում է մյուսներից, իմ ընկալած, բայց բոլոր դեպքերում դա պետք է չլինի քաղաքական կոնյունկտուրա, եւ ես կարծում եմ ամենայն դեպս, երբ արդեն վերջին շրջանում դա դարձավ հիմնական, այսպես բաղադրիչը քաղաքական զարգացումների, ինձ թվում է, ասենք Բարգավաճը ցանկություն ունի, որ իր թեկնածուն դառնա միասնական թեկնածուն եւ այդ առումով ինքը նույնիսկ համաձայն է, որ պետական կառավարման պարլամենտական համակարգը ուրեմն համախմբի մյուսների եւ ինքն էլ դրա կրողը լինի։ Այնպես որ հասկանալի է, ես այստեղ վատ բան չեմ տեսնում, բայց նաև պետք է հասկանալ, որ քաղաքականությունը դա բավականին լուրջ գիտություն է, լուրջ գործ է եւ քաղաքական կոնյունկտուրան տվյալ պահի չի կարող արմատապես փոխել քաղաքական կուսակցության ուրեմն մոտեցումները։ Եթե բոլոր ուժերը ընդդիմադիր կարողանան մի թեկնածուի շուրջ գալ համաձայնության, Ժառանգությունը կմիանա թե ոչ։ Ասում եմ հարցս նրա համար, որտեղ արդեն հայտարարվել է, որ Ռաֆի Հովհաննիսյանը կառաջադրի, մյուս թեկնածուները ընդդիմադիր դեռ հայտնի չեն, անուններ չեն ասում, միայն ցանկություններ են։ Չնայած եթեներով հարցերի չեմ պատասխանում, բայց որ կոնկրետ ասացիք պետք է ասեմ։ Եթեն այս դեպքում չկա այն առում, որ արդեն Ռաֆի Հովհաննիսյանը հայտարարել է իր ուրեմն թեկնածության մասին։ Հարցը նշել են, որ հարց կա։ Դա կարծում եմ այդ քաղաքականության հետ կապ չունեցող մարդիկ են դա ասում, նա այդպիսի բան երբեք չի ասել, ուղղակի մարդիկ կան, որ ուզում են ինչ-որ քաղաքականության մեջ, այսպես անունը, որպեսզի իրենց անունը հնչի, նման արտահայտություններ են թույլ տալիս, գումարի հարց չկա, ուղղակի Ռաֆի Հովհաննիսյանը կրում է եւ պարլամենտական հանրապետության պետական կառավարման եւ 100%-անոց 100% ուրեմն համամասնական ընտրակարգի հարցերը եւ սա նաեւ պարլամենտական դրությունների ժամանակ այս մոտեցումներով մենք հանդես եկանք։ Խնդիրն այստեղ պետք է հասկանալ, որ սա կոնյունկտուրային թելադրանք չէ, սա իսկապես մոտեցում է եւ եթե ուժեր կան, որոնք գտնում են, որ սա ճիշտ է եւ ի վերջո հասկացել են, որ Հայաստանի ապագան հենց այս մոտեցումներով պետք է նաեւ դիտարկել, կարող են ուղղակի միանալ։ Բայց ասել, որ ընդդիմադիր ուժերը արդեն համախմբվել են մեկ թեկնածուի շուրջ, ես կարծում եմ դա ցանկություն ընդհանրապես։ Չեմ բացառում։ Լավ կլիներ չբացառվեր, բայց ես բացառում եմ դա եւ դուք կտեսնեք, որ դա այդպես չի լինի։ Այսինքն ես բացառում եմ, որ Բարգավաճ Հայաստանը բացառում եք վստահ, որտեղ ձեր թեկնածուն արդեն առաջադրվել է։ Ես բացառում եմ նկատի ունենալով քաղաքական զարգացումների հիմնական տրամաբանությունը, որ կա եւ այն ակնկալիքները, ամբիցիաները, որ գոյություն ունեն։ Ես օրինակ բացառում, որ Բարգավաճ Հայաստանը բացի իր թեկնածուից որևէ մեկին կպաշտպանի։ Անկախ այն բանից, որ ասում են թեկնածուի արժ չի քննարկվում, շուտ է այդ մասին խոսել, դա կարող է խանգարել, մեր նպատակը մեկ, այսինքն թեկնածուի անձը չէ, դրանք գեղեցիկ խոսքերը, որոնք քաղաքականության մեջ ընդունված են, բայց կոնկրետ Բարգավաճ Հայաստանը եկել է իր թեկնածուով եւ անպայման ուզում է, որ այդ համաձայնության դաշտը իր թեկնածուի շուրջ ձևավորվի։ Նույնը կարծում եմ ՀԱԿ-ի ինչ-որ մասի մոտ է այդպես, որ կուզենա, որ այդ
ուրեմն միասնական տեխնացիոն իր տեխնացիոն լինի նույն դաշնակցության, իսկ ժառանգության պարագայում, որովհետև որևէ մեկից ակնկալիք չունի, որևէ խաղերի մեջ չկա, ժառանգության տեխնացիոն ինքը հայտարարեց, որ ես տեխնացու եմ լինելու։ Այդ բանն արդեն ակնհայտ չէ, որ եթե անդիմություն առանձին մասնակցի չի կարող հաղթել։ Ովքեր որ այդ հարցը դնում են քաղաքական առողջության վրա, ես կարծում եմ նրանք ճիշտ չեն վարվում, որովհետև ի վերջո Հայաստանը անկախ այն բանից ինչ պատկերացում ունենանք, ինչ գնահատական տանք, ես չեմ ուզենա, որ Հայաստանը դիտվի սևի եւ սպիտակի կռիվ։ Մենք այսօր արդեն բազմագույն մեր ավելի բազմագույն կարող է լինել, բայց ամենայն դեպս մենք որոշակիորեն այսպես բազմագույն ենք։ Մեր քաղաքական դաշտը, ես ասում եմ, ճիշտ կլինի, որ գաղափարական հենքի վրա 3 կուսակցություն, 4 կուսակցություն եւ այլն միավորվեն, թող 3-4 միավոր լինի։ Այսքան է դա ված չի։ Իսկ եւս մեկ հարց, խորհրդարանական ընտրություններից հետո ինչ եք կարծում, ժառանգության ընտրազանգվածը չի նվազել։ Ես նկատի ունեմ այն, որ ընտրություններից հետո ժառանգության անդամները, այն անդամները, որոնք խորհրդարանում շատ լավ ակտիվ աշխատում են, նրանց փոխարեն եկան նաեւ այլ ուժեր։ Նույն ազատ դեմոկրատներն անցան։ Գիտեք, առաջկա զարգացումները ցույց կտան, բայց չեմ կարծում, որ ի վերջո պետք է հասկանալ, որ այստեղ շատ կարևոր է Ռաֆի Հովհաննիսյանի գործոնը, այսինքն առաջի 2007 թվին, 2007 թվի էլեկտորատը նույն քանակով պահպանվել է 2012 թվին, չեմ ուզում բացարձակացնել, բայց նաև կարծում եմ այն էլեկտորատը կամ այն համախոհները, ովքեր որ ընդունում են ժառանգության այնպիսին, ինչպես որ կա, ես չեմ կարծում, որ պետք է նրանք հեռանան, իհարկե հնարավոր է որ ցուցակը կարող է ավելի լավ լինել, իսկապես կարող է ավելի լավ լինել, բայց չեմ կարծում, որ այդ պատճառով պետք է էլեկտորատը։ Ընդունում եք, որ սխալ է հաշվարկել քաղաքական առումով։ Ես այդպես չի ասել, ազատ դեմոկրատների հետ։ Գիտեք, իսկապես ֆրակցիան բավականին լավ ֆրակցիա է եղել, անհամեմատ լավ ֆրակցիա է եղել, բայց պետք է հիշել, որ նաև 2007 թվականին մեր ֆրակցիայի խմբակցության անդամներից ոչ ոք հայտնի չէին, այսինքն ինքը որպես մոդել, որպես մոտեցում թույլ է տալիս, որ ցանկացած մեկը ինքնաիրացվի եւ ինքնաիրացվելով պարզվեց, որ դա շատ կարեւոր է, որպեսզի ոչ ոքին հայտնի մարդիկ, մեկ էլ 4-5 տարում կարողանան հայտնի։ Սա շատ կարևոր է, որովհետեւ մեր քաղաքական մշակույթը Վիկտորիա ցավոք սրտի, որովհետեւ այսպես անձի կուսակցությունները միշտ անձի թելադրանքով են ապրում, իսկ սա բացառություն է ժառանգություն, դրա համար կարծում եմ 5 տարի հետո գուցե ուրիշ գնահատական արդեն տանք այն խմբակցությանը, որն այսօր կա։ Շնորհակալություն պարոն Հակոբյան, մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Իսկ մենք շարունակում ենք թողարկումը իմ հյուրն է ժառանգություն կուսակցության փոխնախագահ Ռուբեն Հակոբյանը։